Արդեն 2 օր է մայրաթորսուլ պեջ միացնում, տեղի են ունենում հոգևոր կրթական հաստատությունների մանկավարժական ժողովներ, որտեղ քննվում են նախորդ կիսամյակի արդյունքները, ուսանողների առաջադիմությունը, վարքը։ 3 ամենայն հայոց հայրապետ Գարեգին երկրորդի նախագահությամբ տեղի ունեցավ Գևորգյան հոգևոր ճեմարանի և Սևանի Վազգենյան դպրանոցի մանկավարժական ժողովը։ Ներկա էին հաստատությունների տեսչական և մանկավարժական կազմերը, ինչպես միշտ քննարկվեցին ուսանողների առաջադիմությանն ու կարգապահությանը վերաբերող ընդհանուր և մասնավոր դեպքեր, ներկայացվեցին բակալավրիատում և մագիստրատուրայում մասնագիտացված հոսքեր ներդնելու ծրագրերի վերջնաժամկետները։ Մանկավարժական ժողովի ընթացքում պարզ դարձավ նաև, որ հոգևոր հաստատություններում սովորողների կրթական մակարդակը բարելավելու համար շուտով կավելանա Մայրաթոր Սուրբ Էջմիածնի ավագ դպրոցների թիվը։ Հարիճավանքի Թրփանջյան ծայրանից բացի ավագ դպրոցներ կբացվեն Սյունիքում, Լոռիում կամ Տավուշում, երրորդը՝ գուցե մայրաքաղաքում։ Այս ծրագիրը քննարկման փուլում է եւ դուսաբոր։ Եթե ներկայանա հարաճիկա ուսումնական տարում մենք արդեն պետք է երկրորդ ավագ դպրոցը ստեղծենք։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հոգևոր կրթական հաստատությունների վերատեսուչ Տեր Գևորգ Եպիսկոպոս Սարոյանը փաստում է, որ իրենք հետամուտ են կրթության ոլորտում տեղի ունեցող նորույթներին, սակայն դրանք մշտապես համադրում են ճեմարանի դարավոր կրթական ավանդույթների հետ։ Եթե տարիներ առաջ մեր նպատակը որոշակի մի կետ էր, հիմա տարիների ընթացքում գրանցված հաջողության ձեռքբերումի արդյունքում մենք նոր կետ ենք սահմանում, մեր համար նոր նշաձող ենք սահմանում, այդ իմաստով դա փոխվում է եւ գիտությանը չես կարող սահման դնել, մանավանդ որ աստվածաբանության մեջ բոլոր տեսակի գիտությունների նպատակը աստված ճանաչողությունն է, իսկ աստված ճանաչողությունը դա հավիտենական գործընթաց է։ Մայրաթորի բարձրագույն ուսումնական հաստատություններում այսօր 177 ուսանող է սովորում, նրանցից յուրաքանչյուրի առաջադիմությանը եւ վարքին հետեւում են ամենայն ուշադրությամբ։ Ջեմարանի կրթական եւ կարգապահական պահանջները չբավարարողները հերացվում են։ Սա հերթական մի հանդիպում էր, անշուշտ կարևորված էր, որ Վեհապար հայրապետը նաև ինչպես միշտ այս անգամ եւս ներկա էր եւ իր հոգացության ներքո գնահատանքի արժանացան այն բոլոր լավ կողմերը ջեմարանական կյանքի եւ դասախոսների նվիրումը եւ նաեւ բոլոր այն անձնակազմերի, այն բոլոր անձանց, ովքեր իրենց ներդրումն ունեն ջեմարանական կյանքից ներս եւ միևնույն ժամանակ անդրադարձ կատարվեց այն բոլոր թերություններին, որ տեղ են գտնում ջեմարանական կյանքից ներս։ Այսօր էլ քահանայից պատրաստման լսարանի եւ Հարիճավանքի Թրբանջան ընծայարանի մանկավարժական ժողովներ։ Ամեն տարի Գևորգյան հոգևոր ճեմարանում քահանայից պատրաստման նոր լսարան է բացվում։ 3 լսարաններում 30 ապագա քահանա է սովորում։ Մանկավարժական ժողովի ընթացքում տեսչական կազմը կրթական շեմը չհաղթահարողների համար առաջարկեց լրացուցիչ դասընթացներ կազմակերպել։ Շատ ուսանելի եւ նպատակային ժողովներ են սրանք, որոնց ընթացքում մենք իսկապես լիցքավորվում ենք եւ հեռանկարի հանդեպ ձեռք ենք բերում ավելի այսպես մեծ հավատ, ավելի մեծ վստահություն։ Հարիճավանքի Թրբանջան ընծայարանի տեսչական կազմը ուրախությամբ արձանագրեց, որ նախորդ տարի իրենց 12 շրջանավարտներից 11-ն ընդունվել է Գևորգյան հոգևոր ճեմարան։ Արթիկի թեմում գործող այս կրթօջախում այսօր 40 պատանի է սովորում։ Լուսինե Բալյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։Օրերս Սոֆիայի Սուրբ Աստվածածին եկեղեցու առաջնորդ հարանում առաջնորդ Իսահակ Վարդապետ Պողոսյանը հանդիպում ունեցավ արցունքների միջից ֆիլմի նկարահանող խմբի հետ։ Բուլղարիայի ազգային կինոկենտրոնի նկարահանած վավերագրական այս ֆիլմը պատմում է հայոց ցեղասպանությունից փրկված եւ Բուլղարիայում ապաստանած հայերի ու նրանց ժառանգների, հիշողությունների եւ առօրյայի մասին։ Ֆիլմի հերոսները պատմում են իրենց պապերի փրկության պատմությունները, ներկայացնում իրենց կյանքը Բուլղարիայում, ինչպես են կայացել, ինչ մասնագիտություն ու հետաքրքրություն ունեն։ Նրանցից յուրաքանչյուրի կյանքի ճանապարհը կապված է հայ եկեղեցու հետ։ Ֆիլմի հերոսների մեջ նաև հոգևորականներ կան, ցեղասպանությունից փրկված մի ընտանիքի զավակը Սարկավագ է։ Ռեժիսոր Ստանիմիր Տրիֆանովի ֆիլմը ստեղծվել է անցյալ տարի, մասնակցել մի քանի փառատոնների, ամենայն հավանականությամբ այս տարի ամռանը կներկայացվի Ոսկե Ծիրան կինոփառատոնին։ Փետրվարի 7-ին Փարիզի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցում Ֆրանսիայի թեմի առաջնորդ Վահան Եպիսկոպոս Հովանեսյանի օրհնությամբ եւ տնօրինությամբ անցկացվեց մշակութային հուշ երեկո, նվիրված Արևմտյան Հայաստանի Խնուս գավառին։ Ցուցադրվեց Խնուս մշակութային հիմնադրամի տնօրեն Սամվել Մհերյանի «Տունդարձի ճամփան» փաստագրական ֆիլմը։
Ֆիլմը ներկայացնում է արմատներով խնուստի Պարուր Գևորգյանի նախաձեռնած ուխտագնացությունը դեպի պատմական հայրենիք։ Ուխտավորները անցնելով մի քանի քաղաքներով՝ Անի, Կարս, Վան, Բիթլիս, Մուշ, վերջապես հասնում են Խնուսի Բուրնաս գյուղը և գտնում են Գևորգյանի Արամ Պապի տունը։ Բաղդադի հոգևոր սպասավոր Մամբրե Քահանա Հմայակյանի նախաձեռնությամբ Իրաքի հայ բարեգործական ընդհանուր միության Գաբրիելյան սրահում տեղի ունեցավ դասախոսություն Սուրբ Ծննդյան տոնը տարբեր օրեր նշելու պատճառները թեմայով։ Տերհայրն անդրադարձավ տոնի պատմությանը ընդհանուր եկեղեցու կյանքում մինչև 6-րդ դարը, ապա հայ և օտար եկեղեցիների վարդապետների բերած հակադարձություններին և հիմնավորումներին, իսկ ամենավերջում տոմարական հաշվարկներով բացադրեց մեր եկեղեցում ընդունված կարգը։ Փետրվարի 11-ին թուրքական տրիբունալը պաշտոնապես հաստատեց Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Մեսրոպ արքեպիսկոպոս Մութաֆյանի բժշկական ախտորոշումը, պատրիարքն այժմ ճանաչվել է անգործունակ։ Մեսրոպ պատրիարքը երկար տարիներ տարապում է Ալցհայմերի հիվանդությամբ, 2008-ից պատրիարքության հարցերով զբաղվում է պատրիարքական ընդհանուր փոխանորդը։ Այսօր առավոտյան Հռոմի Պապ Ֆրանցիսկոսը մեկնեց Կուբա, ուշ երեկոյան Հավանայի օդանավակայանում կաթոլիկ քահանայապետը կհանդիպի համայն Ռուսիո և Մոսկվայի պատրիարք Կիրիլի հետ։ Երկու հովվապետերի առաջին հանդիպումն արդեն անվանել են պատմական, հայտնի է, որ հանդիպման համար հատուկ ընտրվել է ոչ պաշտամունքային վայր, զրույցը հեռարձակելու են Եվրանյուսը և երկու ռուսական հեռուստաընկերություն։ Լրագրողները ներկա կլինեն 15 րոպե, այնուհետև հանդիպումը կշարունակվի փակ դռների ետևում։ Ծրագրված է 3 ժամյա քննարկում, կենտրոնական թեման քրիստոնյաների հալածանքն է, կքննարկվեն երկկողմ հարաբերությունների և միջազգային քաղաքականության հարցեր։ Հանդիպումը կավարտվի համատեղ հռչակագրի ստորագրմամբ։ Վատիկանում ավարտվել է կարդինալների խորհրդի 13-րդ հանդիպումը։ 3 նստաշրջանների ընթացքում կարդինալները քննարկեցին դեռ անցյալ աշնանը Ֆրանցիսկոս Պապի առաջադրած հարցը եկեղեցական կառավարման ապակենտրոնացման մասին։ Կարդինալները ձևակերպել են մի քանի առաջարկ ևս ընտանիքի, միգրացիայի, արդարադատության և այլ խնդիրների վերաբերյալ։ Ամփոփ առաջարկները կներկայացվեն Հռոմի Պապին։ Կարդինալների խորհուրդը ձևավորվել է 2013-ին Ֆրանցիսկոս Պապի տնօրինությամբ։ Վերջին 1 տարվա ընթացքում Պակիստանի իշխանությունները 182 մահմեդական հոգևոր դպրոց են փակել։ Իսլամական մեդրեսեները կասկածվում են ծայրահեղական գործունեության մեջ։ Դրանք տեղակայված են Փենջաբ, Սինդխ և Խիբեր Պախտունխվա նահանգներում։ Նկատվել է, որ այդ դպրոցներում լայնորեն քարոզվում է ծայրահեղականությունը և հրահրվում կրոնական ատելություն։ Նույն պատճառներով իշխանությունները բռնագրավել են 1500 անուն տարբեր հրատարակություններ։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։ Հայրաքելական եկեղեցու պարգևները, շքանշանները, մեդալներն ու հուշամեդալներն են ներկայացված նոր լույսընծայված հայ եկեղեցու պարգևները գրքում։ Գրքի հեղինակը երաժշտական պրոդյուսեր Նիկա Բաբայանն է, ով երկար տարիներ ֆալերիստիկայով է զբաղվում։ Ստիմուլը շատ մեծ էր այս գիրքը ստեղծելու, որտեվ և ես մեծ հետաքրքրություն ունեմ և համոզված եմ, որ մարդիկ այս գրքի հստակ կարիքը, անհրաժեշտությունը կզգան առաջին հենց ջերը թերթելուց հետո։ Մինչ այս հրատարակությունը Նիկա Բաբայանը լույս էր ընծայել Հայաստանի առաջին հանրապետության պարգևների մասին պատմող գիրքը, որին պետք է հաջորդեին Սովետական Հայաստանի, Անկախ Հայաստանի և Արցախի պարգևները ներկայացնող գրքերը, իսկ վերջին հատորը նվիրվեր եկեղեցու պարգևներին, բայց այս գիրքը նախատեսվածից շուտ հրատարակվեց։ Անցյալ տարի ապրիլի 12-ին Հռոմի Պապի ղեկավարությամբ այդ պատարագի վրա անջնջելի տպավորություն թողեց և իմ պարտքը համարեցի նախատեսված 4-րդ գիրքս, որ հենց հայ եկեղեցու պարգևները պետք է լիներ, թողարկեմ ավելի շուտ, քան են 2-ը։ Հայ առաքելական եկեղեցու առաջին պարգևը Գևորգ 5-րդի կողմից թողարկված Սուրբ Գրիգոր Լուսավորիչ շքանշանն է։ Այս շքանշանի մասին առաջին անգամ հիշատակվում է ամենայն հայոց կաթողիկոսի 1919 թվականի կոնդակում։ Առաջին հանրապետությունը որոշումներ ընդունեց մի քանի շքանշանների վերաբերյալ, բայց ոչ մի բան չկարողացավ իրականացնել։ Թեժ իրավիճակ էր, պատմական, հասկանալի է, բայց Գևորգ 5-րդը կարողացավ, նա կարողացավ ստեղծել, հիմնադրել այդ պարգևները, ավելին հայկական երագույնը հայտնվեց այդ առաջին պարգևի վրա։
Հայ եկեղեցու պարգևները գրքում ավելի քան 300 լուսանկար կա, որոնք պատկերում են ոչ միայն շքանշաններն ու մեդալները, այլ որոշ դեպքերում նաև դրանց շնորհման վերաբերյալ կաթողիկոսական կոնդակները։ Նիկա Բաբայանը պատմում է, որ նյութերը հավաքելիս երկարատև աշխատանք է տարել։ Տեղական և արտասահմանյան աղբյուրներն ուսումնասիրելիս, պետական ու մասնավոր հավաքածուները դիտելիս պարզել է, որ տեղեկություններն աղքատ են, ոչ լիարժեք։ Ուստի հեղինակն ասում է. Այս ժողովածուն հավակնություն չունի լինելու հայ եկեղեցու բոլոր պարգևները լիարժեք ներկայացնող աշխատանք, և շատ հավանական է, որ այն հետագայում կվերահրատարակվի։ Աստղիկ Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։ Զրուցակիցս Արմեն Ներսիսյանն է, հոգեթերապևտ, բժշկական գիտությունների թեկնածու։ Ուսումնասիրելով հոգեթերապիայի տարբեր մեթոդներ, նա հասկացել է, որ դրանք լիարժեք արդյունք չեն տալիս։ Դասական բժշկության կողմից առաջարկվող միջոցները բավարար չեն հիվանդի լիարժեք կազդուրման համար։ Փոխարենը աննախադեպ արդյունք է ունեցել ժողովրդի մեջ հայտնի Բալասան համարվող Նարեկը։ Մատյան ողբերգության աղոթագիրքը հոգեթերապիայի գագաթնակետն է, համոզված է թերապևտը։ Հիշելով հայտնի լեզվաբան Մանուկ Աբիրյանի խոսքերը, որ Նարեկացին աշխարհի ամենահին հոգեբուժն է, Նարեկն էլ հոգեբուժության գիրք է։ Այսպիսի խնդիր դրվեց իմ առաջ, որ միջազգային կոնգրեսներում ես ցույց էի տալիս, որ այս գրքի մեջ կա հոգեբուժություն, և ոչ միայն հոգեբուժություն, մարդու բժշկություն։ Հնարավոր է բուժել ցանկացած հիվանդություն, քանի որ բուժումը հիմնված է հավատքի վրա։ Սկզբունքը մեղքի գիտակցությունն ու զղջումն է։ Մարդը կարող է հիվանդանալ հոգու և հոգևորի թուլացման կամ բացակայության պատճառով։ Ցանկացած հիվանդություն փոքրիկ ազդանշան է մարդու համար, ասում է բժիշկը։ Այստեղ կարևոր է տեսնելն ու զղջալը, և դե բավականին բարդ պրոցեսը։ Որտեվ շատ անգամ, երբ որ խոսում ենք, հիվանդը տեսնում է, նա ասում է, հիմա ես խոսեցի, չանցավ, ասում են, ոչ, դու պիտի գնաս քահանայի մոտ, որտեվ այդ պաշտոնը ես չունեմ, ես քահանա չեմ։ Ես ցույց եմ տալիս, որպեսզի նա ուղղվի եկեղեցի և մաքրվի, արդեն գիտակցաբար տեսնելով իր մեղքերը գնա մեղքերի թողության։ Նարեկը բոլոր հիվանդությունների բուժման համար է՝ ուռուցքներ, շաքարային դիաբետ, սրտի ինֆարկտ, արյան բարձր ճնշում, մաշկային հիվանդություններ և նույնիսկ ձիա։ Այն ուղղված է հոգու և մտքի խանգարումների դեմ, որոնք երևում են տարբեր օրգանների վրա, ցավերի, բորբոքումների և ֆունկցիոնալ խանգարումների ձևով։ 2005 թվականին լույս ընծայելով աշխարհաբար թարգմանությամբ Նարեկացու աղոթքները և տեսագրելով Նարեկի միջոցով բուժված հիվանդների վկայությունները, Արմեն Ներսիսյանը հարկ համարեց իմի բերել և ստեղծել կայք, որի միջոցով առցանց կկարողանա օգնել նրանց, ովքեր ունեն դրա կարիքը։ Նարեկը ինքը Աստվածաշնչի մեկնություն է, որտեղ ցավոք սրտի, ես ինչու եմ ասում ցավոք սրտի, Աստվածագիտությունը որպես գիտություն իր գիտելիքներով շատ ճիշտ ընկալելի հասանելի չի մարդկանց, և կա այդ անհրաժեշտությունը տեղ հասցնել։ Նարեկը հենց բացատրում և տեղ է հասցնում մարդու հավատի թերությունները, սկսած Ա աղոթքից, Բ աղոթքից, Գ աղոթքից, ամեն տեղ մի պատկերը ցույց տալով։ Նարեկաբուժություն կետեյեմ կայքի այս բաժինը ներկայացնում է հոգեթերապևտի գիտական գործունեությունը, կենսագրությունը, հրատարակությունները։ Ներկայացված են աղանդավորության զոհ դարձած և դարձի եկած անձանց մտորումները։ Հոգեթերապիայի մեջ նարեկաբուժությունն իբրև հիվանդին առողջացնելու միջոց համազորը չունի, վստահ է Արմեն Ներսիսյանը։ Հիվանդը ինքնուրույն զղջումի ճանապարհով կարող է ազատվել իրեն ճնշող մտքերից, հույզերից, աֆեկտներից։ Այս բաժնում մարդկանց հիվանդության ու բուժման պատմություններն են ներկայացված, տպավորություններն են աղոթքներից հետո։ Մատյան ողբերգություն աղոթագրքի աշխարհաբար աուդիոձայնագրությունն ընդգրելու համար պետք է ընտրել հարմար ժամանակ, նստել կամ պարկել, կտրվելով առօրյա հոգսերից։ Ընթացքում լսելու ժամանակ դու կարող ես լարվածություն առաջանալ քո մոտ, կարող է ագրեսիա զգացվել, որովհետև ինքը ամբողջովին ինչ է անում։ Մերեությունը այսպես խառնում է թափ է տալիս, որպեսզի չարն ու բարի ճնշում սուտը տարանջվի, և այդ երևույթի ժամանակ մենք կարող ենք զգացողություններ ունենալ։ Նարեկը զուտ հայկական ֆենոմեն չէ, այն միայն հայերի համար չէ։
Նարեկը պատկանում է ողջ մարդկությանը, հոգին ազգություն չունի, ասում է Արմեն Ներսիսյանը։ Գրված լինելով Սուրբ Հոգով, այս խոսքը ինֆորմացիան ընկալելի է բոլորին, անկախ ազգությունից։ Արդեն տասնյակ հիվանդներ կան, ովքեր ազգությամբ հայ չեն, բայց լսում են Նարեկն ու զգում են նույն ազդեցությունը։ Այս բաժնում օտարազգի հիվանդներն իրենց տպավորությունների և աղոթքների ազդեցության մասին են պատմում։ Նարեկաբուժություն.am կայքում կարող եք բազմաթիվ հարցերի պատասխաններ ստանալ։ Նարեկացու խոսքին չի կարող փոխարինել ոչ մի դեղամիջոց կամ վիրահատական միջամտություն, վստահ է բժիշկը։ Անուշ Առաքելյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։ Սուրբ Սարգսին նկարել եմ հաղթանակած, արդեն վիշապի հետ պայքարից հետո, ռեալիստական ոչ եմ փորձել հաղորդել նրան, իր քարոզն է տանում լուր բոլորին իր հաղթանակի մասին։ Շաբաթներ առաջ Սուրբ Սարգսի տոնակատարությունների շրջանակում Արարատյան հայրապետական թեմամրցույթ է հայտարարել։ Շարունակվում են զորավարի տոնի նվիրված ցուցադրություններով ներկայանալ գեղագիտական տարբեր կենտրոնների և ստեղծագործական բուհերի սաներն ու ուսանողները։ Փետրվարի 12-ին Խաչատուր Աբովյանի անվան Հայաստանի Պետական Մանկավարժական Համալսարանի Գեղարվեստական Կրթության ֆակուլտետի մասնաշենքում բացվեց ուսանողական աշխատանքների ցուցահանդեսը՝ Սուրբ Սարգիսը կերպարվեստում թեմայով։ Հեղինակներն անձամբ են հյուրերին ներկայացնում իրենց աշխատանքները, պատմում մտահղացումների, ստեղծագործությունների առանձնահատկությունների մասին։ Դեռ ամիսներ առաջ պատրաստվել են ցուցահանդեսին ներկայացնելու հարուստ երևակայությամբ ստեղծված գեղանկարչության, գրաֆիկայի, մանրանկարչության, բատիկայի, գոբելենի, քանդակի, դեկորատիվ կիրառական արվեստի 32 աշխատանքներ։ Այս նախաձեռնությունն ունի կրթական, քարոշչական և հոգևոր բնույթ, նպաստում է եկեղեցական տոների հանրահռչակմանը, բացման խոսքում նշեց Տեր Եսայի քահանա Արթենյանը։ Բուհի ուսանողների հետ կազմակերպում են հանդիպումներ հոգևորականների կողմից, դասախոսական կազմի կողմից, ուսանողներին ներկայացվում է Սուրբ Սարգսի խորհուրդը։ Փորձում են այս խորհրդի մեջ հատուկ կարևորել և ընդգծել աստվածային սիրո հանգամանքը։ Պետական մանկավարժական բուհերի 28 ուսանողները ստացան մասնակցության շնորհակալագրեր, իսկ լավագույն աշխատանքների հեղինակները Արարատյան հայրապետական թեմի կողմից շաբաթներ անց կարժանանան դրամական պարգևների։ Սա այս տարվա 3-րդ ցուցահանդեսն է։ Նմանատիպ ցուցահանդեսներ բացվել են նաև Երևանի Փանոս Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի Պետական Քոլեջում, Ճարտարապետության և Շինարարության Հայաստանի ազգային համալսարանում։ Փետրվարի 15-ին իրենց աշխատանքներով կներկայանան Գեղարվեստի Պետական Ակադեմիայի ուսանողները։ Մարի Խաչատրյան, Գևորգ Ավաքյան, Եկեղեցական կյանք։